Բարև ձեզ, այսօր մեր ֆորմատներից դուրս հանդիպումը Հակոբ Գրիգորյանի հետ, բարև ձեզ Հակոբ։ Բարև ձեզ։ Ես շատ ուզեցա ձեր հետ հանդիպել, ձեր 10 րոպեանոց վիդեոն նայելուց հետո, որը որ պարզվում է, որ դուք նկարել եք 2 տարի առաջ, ես չէի տեսել ճիշտ ասած, այդ վիդեոն գնացել եք Թուրքիա, կներեք, Թուրքիա չէ, Արևմտյան Հայաստան, եւ այդ վիդեոն դրա հետևանքն է 10 րոպեանոց։ Ես տեսել եմ, մենք մեր զրույցից հետո անպայման ցույց կտանք այդ վիդեոն, որտեղ ես ճիշտ ասած ցնցված էի։ Այդ ոնց էր եղել, որ գնացիք, ի՞նչն էր պատճառը, ու՞ր էիք գնացել։ Ես փոքրուց ինձ իմ տատիկս է դաստիարակել, մեծացրել, որը հենց այդ գյուղում է ծնվել, Ջիբին գյուղը, Հռոմկլայի հենց կողքն է, ընդեղ է ծնվել։ Այդ ո՞ր մարզն է։ Դաշտային Կիլիկյան է դա։ Հա։ Օրինակ, հանրագիտարանի մեջ գրված է, որ հայ կյանքի մեծագույն աղետը դա Հռոմկլայի անկումն է։ Երևի հենց այդտեղից սկսեց Կիլիկիայի անկումը։ Ինչև է, այդ մի կողմ թողնենք, այդ ցեղասպանության ժամանակ գյուղը, Ջիբին նշանակում է ջրբուն, ջրբուն, որովհետև գյուղի մեջ 360 հատ ջրհոր կա։ Ես չէի հավատում, բայց գնացի ու աչքովս տեսա։ Գյուղը ջուր չունի, Եփրատի ափին է խմելու, ջուրը հավաքում են այդ հորերի մեջ, և ամբողջ ամառը այդ հորերի ջրով են ապրում։ Ինչև է, կոտորածի սկսված, սկսելուց անմիջապես հետո գյուղը շրջապատված է եղել թուրքական ու քրդական գյուղերով, ընդ որում այդ բոլոր գյուղերը հայկական են, բոլորը հայ են ապրում այդ գյուղերում, իսլամ ընդունած։ Հա։ 1070 թվականից իսլամ են ընդունել հայերը, 1200 թվականից շատ մեծ քանակությամբ, 1200 թվականից, ու գյուղերի անունը հայկական են, հին, Ջիբինի կողքի գյուղը Արամ գյուղն է, որտեղ Արամ է, Արամ է գյուղը, ինձ այդ ֆիլմից հետո Ստամբուլից զանգում է մի հատ թուրք, ասում է, գիտես, ասում է, իմ կինը Արամ գյուղից է, անունը Ախթամար, ասում եմ, Ախթամարը հայկական է անուն, ասում եմ, բա ո՞նց չգիտեմ, ես գիտեմ, Ախթամար կղզին կա, Ախթամար եկեղեցին կա, մեր գյուղում, ասում եմ, 20 հատ Ախթամար անունով աղջիկ կա, ասում եմ, ինչի եք Ախթամար դնում, ասում եմ, մեր տատերից է գալի, սերնդե սերուն եկել է։ Այդ ճիշտ եմ հասկանում, այդ են կրիպտո հայերն են, այսպես ասած, հա, թաքնված հայերն են, որոնց մասին որ շատ մոդ է վերջերս խոսել, և շատ տարբեր թվեր են ասում, թե ինչքան հայեր կան Թուրքիայում, այն մինչև 10 միլիոն թիվ են ասում, այդ բոլոր գյուղերում հայեր են փաստորեն։ Ես կասեի ամբողջ Կիլիկիայի 70%-ը հայ է, իսլամ ընդունած հայեր, բայց ոչ թե կրիպտո, ասենք, ոչ թե թաքնված, իրանք թաքնված չեն, իրանք ուղղակի չգիտեն, որ իրանք հայ են, 1200 թվականից իսլամ են ընդունել, 1200 թվականից։ Նայեք, հիմա դուք փորձում եք հայ լինելը կապել հավատքի հետ։ Չէ, չեմ ուզում փորձեմ տես բան, դա ես չեմ ընդունում։ Որտե մենք եսա շատ արագ կգանք հարցին, իսկ որն է հայը, հայը էտ ո՞վ է։ Ձեր կարծիքով, իմ կարծիքով հայը, ես հայ եմ, ու հայը իմ համար ամենամեծ սրբությունն է, հայից բացի, հայը, ես կասեի, որ ամբողջ աշխարհը մեզանից է ստեղծվել, առաջացել։ Այդ եկեք թողնենք այդ մի կողմը, լավ, ես նկատում եմ, ում ենք իրավունք ունենք հայ համարել։ Օրինակ իսլամը ես հասկացա ձեզ ինչ ասում։ Հա, ո՞մ ենք իրավունք ունենք հայ համարել։ Մենք իսլամը ընդունած մարդը կարա հայ լինի։ Հիմա տեսեք, այնտեղ կան հայեր, որոնք իսլամ են ընդունել, ու գիտեմ, որ իսլամ են ընդունել, ու գիտեմ, որ իրանց արմատները հայկական է։ Մի մասը
իրենց համարում է թուրք, մի մասը իրենց համարում է հայ։ Հա։ Ինքը իսլամ է, ինքը թուրքի անուն ազգանունն է կրում, ինքը չգիտի նույնիսկ երբ են իրանք իսլամ ընդունել, բայց ինքը գիտի, որ արմատներով հայ է։ Լեզու գիտի։ Համարում է, ոչ, չգիտի։ Մի փոքր տեղափոխվենք Տրաբզոնի շրջան, որտեղ Համշենը հայերն են ապրում, շատ մեծ քանակությամբ։ Ես ինքս Վրաստանից մեքենայով մտել եմ Տրաբզոն, Վրաստան, հենց սահմանի վրա, Վրաստանի, անձնագիրս տվել եմ թուրք այդ ոստիկանին, թուրքական դրոշակը իր շորով կանգնած, եւ թուրքերեն ես հայերենի պես խոսում եմ։ Եվ իրան ասեցի թուրքերեն, վերցրեք։ Զարմացած նայեց, որ առանց ակցենտի են խոսում, ու ոչ ադրբեջաներեն, այլ թուրքերեն, ցենց բացեց, նայեց ինձ, ասում է՝ դու հայ ես։ Ասի՝ հայ եմ։ Ասեց՝ ես էլ եմ հայ, հայերեն։ Բայց ասեց՝ ճիշտ չես եկել, գնա, ասեց, Համշենը հայի ակցենտով, գնա այն մյուս տեղը։ Գնացի այնտեղ, այնտեղ էլ սկսեցի թուրքերեն խոսալ, ոստիկան ասում է՝ դու հայ ես։ Ասի՝ հա, հայ եմ։ Ասի, բայց այն տղեն էլ էր հայ, ասեց, ստե բոլորը հայ են, Համշենը հայեր են։ Հետո գնացի մեքենայի ստրախովկայի համար 30 թե 40 դոլար փող պիտի մուծեի, որ մտնեմ թուրքերեն։ Այդ տղայի հետ սկսեցի հայերեն խոսել, ինքն էլ իմ հետ սկսեց հայերեն խոսել, հետո ասեցի, բոլորը հայ են, արդեն որ նստած եմ, լրացնում եմ, ժամանակ կար։ Ասեց, ես թուրք եմ։ Ասի, բա ո՞նց ես հայերեն խոսում, ասի, որտեվ ստե այս շրջանում լրիվ հայեր են ապրում, հայերեն եմ խոսում։ Ու այդ մարդիկ բոլորը իսլամ են ընդունած, բոլորը, խտրականորեն, ինչքան Համշենահայ կա, քրիստոնյա Համշենահայ չկա Թուրքիայում, բոլորը իսլամ են ընդունած։ Իմ հետ միտեղ կանգնեցի բենզինի լցակայանում, որ բենզին լիցքավորեն, մեկ էլ սկսեցի հետը խոսալ, բան ասեցի, իսլամ եք ընդունել, բան, սենց ասեց, մեռնեմ ես դրոշակին, թուրքական դրոշակը։ Ասեցի, բայց ասեցի, դու հայերեն ես խոսում, չէ, դու հայ ես։ Ասի, գիտես, ասեցի, իմ տատիկս ասի, ջարդից փախել է, Կիլիկիայի հայերը գիտեք, հայերեն չեն խոսել։ Հա։ Մեծ, կարելի ասել 100%-ը հասկացել են, բայց չեն խոսել, շատ վատ։ Նորմալ խոսող չի եղել։ Կիլիկիայում շատ են եղել, չէ, խառը, արյուն խառնած մարդիկ շատ են եղել, ոչ հայեր։ Այնտեղ բավական ֆրանսերենն է եղել, ես շատ գիտեմ, չէ՞, հիմնական լեզու։ Այդ ասասինիներ կան, է, իտալերենում այդ մարդասպաններին ասասինիներ։ Հա, ասասին, հա։ Դրանք էլ են հայեր։ Դրանք հենց մեր կողքի, Ջիբինի կողքի գյուղերից է։ Այդի շատ երկար թեմա է, էլի խոսալու համար։ Այդ ասասինների առաջնորդը են Հասանը, չէ՞, կարծեմ անունը, այդ սարի ծերուկը։ Եթե նա հայ եղե, դա որ թվականի բան եք ասում։ Միջ վաղ միջնադար, եթե չեմ սխալվում, հիմա լավ չեմ։ Իմ ասածը 12-րդ դարի։ Հա, հա, վաղ միջնադար, ճիշտ եմ ասում։ Հայինի գյուղից է սկսել, հայինի։ Հիմա Այնեա գյուղի անունը։ Ջիբինի կողքնա, Եփրատի ափի։ Այնե։ Հայինին դարրել է Այնե, սղվել է, էլի։ Հա։ Մի հատ հարց տամ, իսկ դուք որտեղ ես լավ թուրքերեն գիտեք։ Որտեվ Կիլիկիայի հայերը թուրքախոս էին։ Իմ տատիկը սեղել է թուրքախոս, տանը ինձ հետ թուրքերեն է խոսել, Կոմիտասն էլ է թուրքախոս եղել, գիտեք, չէ, ոչ մի բառ հայերեն չի խոսել Կոմիտասը, ասում է կաթողիկոսը ինձ հետ խոսում էր հայերեն, ես ապուշ կտրած նայում էի կաթողիկոսի դեմքին, որ ընդունի ճեմարան, թե ինչ է ասում, քանի որ ասում է, հայերեն չգիտեի, ոչ մի բառ չէի հասկանում։ Այդ ֆիլմը, որ նայեք, շատ հետաքրքիր, մի հատ լավ ֆիլմ կա։ Մի բառ չի խոսել Կոմիտասը հայերեն։ Մեր շատ մեծերից կան, որ թուրքախոս են եղել։ Լավ, վերադարձանք, օրինակ ձեր կարծիքով, օրինակ հանդիպել եք մարդկանց, որոնք ասել են, ես հայ եմ, բայց հայերեն չի խոսած, մարդկա կամ հայերեն խոսածելով եկել է մահմեդական։ Մարդկա ասելա, չէ, ես թուրք եմ, չնայած հայերեն է խոսածել, ու էլի եղել է մա։ Հիմա ով է իրանցից հայ։ Դա նենց հարցա, ես հետաքրքիր հարցա, չէ՞։ Իմ, հա, շատ հետաքրքիր։ Ես ունեմ իմ պատասխանը։ Եթե նա ասում է, ես հայ չեմ, միևնույնն է, ինքը հայ է։
կարծում եք ո՞նց բայ իհարկե ասենք փիղը որ ասի ես ընձուխտ եմ ինքը ընձուխտ է ո՞նց կա այս նույն բանն է ես չեմ ուզում վիճել չեմ ուզում վիճել բայց ինքը որ ասում է հայ չէ մեկ է ինքը հայ է մենք կարանք իրան չընդունենք որտեվ ինքը կարող է մեր թշնամին հա ու ինքը զենք վերցրած մեր դեմ կռվի դա ուրիշ հարց է բայց էությունը անձը ինքը հայ է իր աչքերը կապույտ են այդ իմ գնացած տարածքում կիլիկիայի որտեղ կապույտ աչքով մարդ են տեսնում սպիտակ ասում են դու հայ ես այդ իմ նկարած ֆիլմի մեջ մեկին նկարում եմ ասում եմ դու կապույտ աչքերով ես քո տատիկը կարող է հայ լինի ասեց կարող է հայ լինի բայց ասեց ես էս կողքի թուրքական գյուղերը ուր գնում եմ ինձ հենց տենում են ասում են քո աչքերը կապույտ է դու հաստատ հայ ես շատ հետաքրքիր է դա Նայեք, այսօր, երբ որ մենք զբաղված ենք մեր ներքաղաքական հարցերով, երբ որ այս հետ կապիտուլյացիոն այդ արհավիրքից հետո, մենք ոնց որ ջախջախված, ջարդված, ուզում ենք հասկանանք վերջապես, ոնց որ այդ երանելի երազից մեկի ծնգանք սարսափելի ինչ-որ երազի մեջ, մենք ուզում ենք հասկանանք մենք ով ենք, չէ, մենք հայերս ով ենք. Անկալը մի տարի առաջ ասում ենք, որ սաղ հայ են, սովորովի տատը հայ է, ովշում ենք ամենալավ ազգն ենք։ Այսօր պարզվով չէ, այդքան է տենց չի։ Լավ, մենք ով ենք։ Այդ մարդիկ, որոնք որ ապրում, միա, ես էլ եմ տեսել տենց մարդկանց, որ Երևան էր եկել, Վանի հայկական համայնքի առաջնորդը, թուրքական անազգանով, մահմեդական, միայն թուրքերեն գիտի, հայերեն ոչ մի բառ չգիտի, թարգման միջով ենք շփվում։ Ասում եմ ես հայ եմ։ Ինքը հայկական համայնքի առաջնորդն էր։ Հիմա ինքը ու իհարկե շատ տարօրինակ տպավորություն էր թողնում։ Իսկ մարդուն նայում ես իմ հասկացողությունով, դու ոչ մի հայկական բան չկա որեն։ Ասում եմ ես հայ եմ։ Եղբայր Ձեր մոտ ինչ տպավորություն էր, դուք քանի, ինչքան են այդ մարդիկ։ Դա եղերնի հետևանքն է, չէ՞, իհարկե։ Իմ կարծիքով գիտեք, որ գաղթել են հայերը ցեղասպանության ժամանակ։ Մենք ճիշտ է երկիր ենք կորցրել 15 թվին, բայց մենք ազգ ենք կորցրել։ Մեծ մասը հայերի մնացել են արևմտյան Հայաստանում, մեծ մասը։ Իսկ Կիլիկիայում դեռ 1300 թվականից սկսած մնացել են մարդիկ, չեն տեղափոխվել, չեն գաղթել, մնացել են, խառնվել են, ամուսնացել են քրդերի, թուրքերի հետ, որոնք շատ քիչ են, մեծամասնությունն են հայերը այնտեղ։ Սպիտակամաշկ են բոլորը, կապույտ աչքերով։ Ուղղակի զարմանում ես, նայում ես։ Դներեք, հակուշինս, կարող է հույն են։ Հույն էլ կա, հույն ասում հույն եմ, իրանք գիտեն իրանց արմատները, ում հետ խոսում ես, ասում ես հույն եմ, ասում եմ հուներ են գիտես, ասում չէ, ասում երբ որ հայերին հանեցին ստեղից, Աթաթուրքը մեծ քանակությամբ հույներ, ասորիներ, արաբներ բերեց, տեղավորեց հայերի ընտանի տեղերը, յուղերը, լցրեց, բայց այդ մեծ քանակությունը բավարար չի եղել, էլի, հայեր են շատ մնացել, որոնք անունները փոխել են թուրքի անուն ազգանունով ու ինչ անուն որ դրել են իրանց արխիվային գրքերում նշել են ինչ անուն են դնում որ հետագայում Աբդուլլահ անունով ազգանունով ասում է Թուրքիայում ինչքան մարդ կա բոլորը հայ են Աբդուլլահ անուն ազգանուն եթե ասեց ես Աբդուլլահ եմ ուրեմն հայ է ինչի՞ բայց որտեվ 70 թվականից սկսած Տրապիզոնի շրջանում, այդ իմ ասած թուրքական հերոստատեսության կարակ մեջբերում անեք այդ հատվածը, թուրքական հերոստատեսության, ասում է Թուրքիայի 20-ից 30% հայ է, թուրքական հերոստատեսության, ասում է հայերի 90% իսլամ են ընդունել ու թուրք են դարել, անուն ազգանունը փոխել են, լեզուն փոխել են ու թուրքացել են, Տրապիզոնի շրջանում 1070 թվականից սկսած 70% հայերի 40 ժողովուրդների 40% իսլամ ընդունել
Դա թուրքական հերոստատեսությամբ են ասել։ Ես ինքս այդ հատվածը ձեզ կուղարկեմ։ Դա մեծ քանասմամբ 20-ից 30%-ը հայ են Թուրքիայի։ Դա կազմում է երևի 20 միլիոն։ Այդ չի վերաբերվում այն հայերին Ստամբուլի, որոնք հայերեն են խոսում ու քրիստոնյա են։ Այդ վերաբերվում է այն թաքնված հայերին։ Այդ եմ ասում, էլ կրիպտո հայեր, կրիպտո հայեր։ Դրանց մի մասը իրանց թուրքը համարում։ Նա ավելի նվիրված է Թուրքիային, քան թե Հայաստանին։ Ու կարելի է ասել, որ մեջները կան, որ հայերին տանել չեն կարողանում։ Մեր թշնամիներն են։ Ես ձեզ ասեմ, Հայաստանում լիքը մարդ կա, որ ավելի շատ նվիրված է Թուրքիային, քան թե Հայաստանում, Հայաստանին, ու հայերին տանել չի կարող։ Հատկապես ասենք ինպես հայերին։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ այս խոսակցության համար, ես շատ շնորհակալ եմ ձեզ այդ ֆիլմը նկարելու համար։ Ես գտնում եմ, որ շատ կարևոր է, որ մենք երկար տարիներով դրանով չենք զբաղվել, որ մենք սկսենք հասկանալ մենք ով ենք, այդ 20 միլիոնը, որ ասում եք, լավ, ենթադրենք 20 չի, 10-ը, նշանակությունը ինչ կան, այդ էլ է մեր ազգի մի մասը։ Այո, այո, մենք կարող բոլորին հետ բերենք, եթե ճիշտ քաղաքականություն ունենք։ Մենք պետք է բոլորին հետ բերենք, եթե ոչ ֆիզիկապես, հա, գոնե հոգեպես, որ մենք պետք է հասկանանք, որ հայ ենք։ Թուրքերը իրանց ցեղատեսակը չի դա, հայերին թուրքացրեցին, որ ընդհանրապես կապ չունենք մենք իրանց հետ, թուրքացրեցին, բայց մենք մեր սերունդը, որ ամուսնացել են հայերի հետ, մաքուր հայ են իրանք, սերնդե սերունդ ամուսնացել են, բայց իսլամ են, բայց մենք դրանց տեր չկանգնենք։ Ես մի հատ կայք ունեմ, YouTube-յան կայք, Ջիբինա վերնագիրը, այդ յուղի անունով, ես ստիպված եմ բացել այդ կայքը, ես իմ account-ում հարսանիքներ, ծնունդներ, կնունքներ, ես չէի կարա այդ վիդեոները բոլորը գցել այդտեղ, որովհետև զանգում է ինձ, ասենք, Ստամբուլից մի հատ հայ, ասում է, Ջիբին յուղում, ասում է, նորին բարձր սարերն է երգում, այդ ի՞նչ երգ է, բարերը ի՞նչ է դրա, ու իրանից հետո զանգում է մեկ ուրիշը, ասում է, Դլեյամանը, այդ ի՞նչ է այդ երգի բարերը, ինքը ուզում է իմանա, ես այդ երգը Google-ով թարգմանում եմ, սխալները ուղում եմ, այդ կայքում հայերենն ու թուրքական տարբերակը դնում եմ, բարերը հայերենից թարգմանում եմ թուրքերեն, ու այդ կայքում եմ տեղադրում, իրանք մտնում նայում են։ Ես ուզում եմ ձեզ այսօր խոսք տամ, որ մենք ամեն ինչ կանենք, որ ավելի հանրայնացնենք այն աշխատանքը, որ դուք անում եք։ Ես անձամբ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր արածի համար։ Ես գտնում եմ, որ դուք շատ մեծ գործ եք անում, շատ։ Ցավոք սրտի դուք անհատ եք, դուք միակն եք։ Չնայած, չէ, միակ չեք, ես էլի Էլիկան, հա, հա, ես էլ ընդվորում ինձ մոտիկ մարդիկ։ Լավ, ես ի դեմս ձեզ այդ բոլորից շնորհակալ եմ եւ շատ մեծ հույս ունեմ, որ ապագայում դրանով շատ ավելի լուրջ կզբաղվի։ Շնորհակալություն։ Ես ինձ համար եմ անում, շնորհակալություն չեմ ուզում ասել։ Չէ, ես իմ անունից եմ ուզում ձեզ շնորհակալություն հայտնել եւ կխնդրեմ նայել ֆիլմը, որը որ դուք 2 տարի առաջ ծախսել։ Նպատակը իմ ֆիլմի, այդ մի կարճ մի բան եմ ասել, ինչի գնացի եւ որտեւ իմ տատիկիս քույրն էլ է մնացել այդ յուղում։ Մանուշա կանոնով 70 հատ հայ աղջիկ է մնացել այդ յուղում։ Երևի մի 20-30 հատ տղաներ ու ջուր թողել են իրանց երեխեքին ու փախել են։ Դուք պատկերացնում եք այդ վիշտը, մարդկանց այդ ապրումները Եփրատի վրայով, ասում եմ, մորեխի նման դիակներ էր գալի։ Մի քանի ընտանիքներ փախնում են դեպի Սիրիա, Հալեբ, ճանապարհին աղջիկներին կանանց բռնաբարում սպանում, լցնում են Եփրատ գետը, իրանք կիսամեռ վիրավոր սովամա հասնում են Ջիբին, ասում են, ոչ մի երեխա չտանեք, ոչ մեկին թողեք թուրք հարևաններին, գոնե կյանք ունենան, ապրեն, չմեռնեն։ Իրա 9 տարեկան աղջկան տալիս է թուրք հարևանին, ասում է, պահի մեծացրու, ամուսնացրա տղուտ հետ ու գնում է։ Մեկը ասում է, 6 աղջկան մի ընտանիք կա, թողում է իր տունը, 6 աղջիկ, ասում է, հարևանին, նայեք աղջիկներիս, ես կգամ հետ կտանեմ։ 2 տարի հետո հետ է գալի, որ տանի, ասում են, աղջիկներից ոչ մեկը չկա, բոլորը մահացել են։
բայց սուտ տարել են, ծախել են ոսկով, ամուսնացրել են։ Ես գնացի այդ յուղ ու բանից պարզվեց, որ 30 հայ աղջիկ այդ յուղում ամուսնացել են, ամեն մեկը 10 երեխա է ունեցել, հիմա այդ երեխեքի ամեն մեկը ունի 10 երեխա, շատ են ունենում, ու դե լրիվ վստխի այգիները, իմ պապս, պապուս պապան, եղելա Գրիգոր աղան, այդտեղ ամբողջ այդ շրջանի այն թափի 360 յուղի դատախազն է եղել։ Ինքը իրավասու է եղել մարդուն հանել կախաղան ու իջացնել։ Թուրք, քուրդ, արաբ, հայ, ինչ կլինի, այդ իրավունքները ինքը ունեցել է։ Ու այդ գնացել եմ, մտել եմ այդ յուղը, շատ արագ, որ ժամանակը կարճ է, ուզում եմ արագ ասեմ, մտել եմ յուղը, ասում եմ Գրիգոր աղայի այգին, որն է, ցույց են տալի, լրիվ վստխի այգիները։ Մինչև հիմա այդ կա այդ Գրիգոր աղայի այգի հասկացողություն։ Փամփալի այգիները, Փամփալ աղայի այգիները, Սարյանների այգիները, Մկրչյանների այգիները, սաղ հայկական անուններով է, բոլորը, ասում եմ Գրիգոր աղայի այգին, մտել եմ, ասում եմ ամենահին ծառը որն է, ինձ ցույց տա, կարող է Գրիգոր աղայի պապիկիս տնգած ծառը լինի, էլի, ասենց զարմացած նայում այրեսիս, ասում աստեղի ամենաջահել ծառը 150 տարեկան է, վստխի ծառերը 5-600 տարի են ապրում, 5 փտած կոճղով ծառեր են ու կանաչ ոսկի են ասում, վստխը այդտեղ, $6 է կիլոն, ամեն գյուղացին ունի 10-20 տոննա վստխը տալի, ամեն գյուղացին, ու մի հատ թուրք կիներ ինձ մոտիկացավ, իմացավ, որ այդ այգիները մերն է, աչկերիցդ ամեն րոպե պիտի լացես, աչկերիցդ անկախ քեզնից արցունքները գնումա, մոտեցավ ինձ այդ կինը սպիտակ էլի կապույտ աչկերով, ասեց, «Էս այգիները ինչ որ մենք անում ենք, հարամ է մեզ, հարամ», որտեվ ասեց մարդիկ տնգել են ու չեն վայել, գնացել են, մենք ասեց իրանց հացն ենք ուտում, հարամ թող լինի այս ամեն ինչը մեզ, մինչև հիմա այդ են ասում, ստե Ադրբեջանի հետ համեմատելու չի, ընդեղ ուրիշ է լրիվ, հայկական եկեղեցի եմ մտել, պապիկիս եկեղեցին եմ եղել, իմ պապիկիս պապայի պապան, որ տերհայր է եղել այդ եկեղեցում, ես մտել եմ այդ եկեղեցին, սարքել են մզգիտ, չեն քանդել, ոնց կա մնացել է մեջիթը, այս շատ կարճ, այս օրերով պիտի զրուցենք, խոսանք այս թեմայի շուրջ, Կիլիկիայում բոլորը հայ են։ Ես անհամբեր կսպասեմ ու հուսով եմ, որ դուք էլի մեզ ֆիլմեր կանեք, կբերեք, այս թեման պետք է զարգացնել։ Սիրով։ Մի անգամ միվը շնորհակալություն ձեզ Հակոբ։ Ես եմ շնորհակալ, որ ինձ կանչեցիք, որ այս ֆիլմը Ամերիկայի բոլոր հեռուստատեսություններով ցույց տվեցին Լոս Անջելոսում, հայկական իհարկե, բայց Հայաստանում ոչ մի չարձագանքեց, չգիտեմ ինչն է պատճառը։ Մենք կանենք, որ բոլորը նայեն։ Սա մեր արմատներն է, սա մենք ենք, մենք պիտի չթողնենք այդ հայերին կորեն։ Ես աշխատում եմ այդ ուղղությամբ, տեսնեմ ինչքան կարող եմ, ու ահագին մարդ հիմա Եվրոպայի քաղաքներից զանգում են, կապի մեջ ենք միշտ իրար հետ։ Այդ լեզու իմանալը որ չլիներ, ես ոչ մի բան չէի կարողանա։ Դե ես հաստատ այդ յուղում եմ ապրել։ Ես հասկանում եմ ձեր ունիկալ վիճակը եւ անհամբեր կսպասենք էլի։ Սիրով։ Շնորհակալ։ Սիրով։ Ես եմ շնորհակալ։